հարցի համար Արծվիկ Մինասյան։ Պարոն Սիմոնյան, արդեն այսպես ավանդույթ է դարձել հերն անիծել սահմանադրական կարգավորումների, սահմանադրական օրենքների։ Դուք ասում եք շատ կարևոր է ամսի 25-ին հունիսի քաղաքացիական պայմանագիրը հաստատում, շրջանառության մեջ է դնում նախագիծը, նույն օրը Ազգային ժողովի նախագահը ուղարկում է կառավարություն, նույն օրը կառավարությունը որոշում է, որ արտահերթ նստաշրջան հրավիրի, անգամ նույնիսկ ինքը եզրակացություն չունենալով, հիմա դուք եկել եք այստեղ, ասում եք այնքան կարևոր է, որ այս հարցը պիտի քննարկվի, ռազմավարական նշանակության հարց է, եւ դուք առանց նույնիսկ պատշաճ ուսումնասիրության եզրակացություն ներկայացնելու են այստեղ, ընդամենը երեկ է տեղադրվել մի եզրակացություն, առանց ամփոփաթերթեն էլ կառավարության կայքէջում, Ազգային ժողովի կայքէջում ընդհանրապես փաթեթը չկա, ամփոփաթերթը չկա, չկա որևէ պետական մարմնի տեսակետ։ Եվ երկրորդ հարցը վերաբերում է 21-րդ օրակարգային հարցին։ Ավարտեք։ Արձագանքին կանդրադառնամ։ Շնորհակալություն, պարոն Մինասյան, ես արդեն նշեցի, որ առաջարկում եմ բոլոր հարցերը, որոնք կապված են ձեր կողմից նախանշված օրինագծին, օրենքի փաթեթին, քննարկել հանձնաժողովի նիստերի ընթացքում եւ ձեր կողմից բարձրաձայնված բոլոր հարցերը, կարծում եմ, կստանան համապատասխան պատասխաններ։ Այսքանը, շնորհակալություն։ Շնորհակալություն, արձագանք պարոն Մինասյան։ Իրականում սա չպետք է հայտնվեր, այս իմ ասածը հենց դա է, փոխարենը իշխանության թշնամական հարձակումների իր ժողովրդի վրա հարցը քննարկելու բերել եք այլ բան եք քննարկում։ Հիմա 21-րդ օրակարգային հարցի վերաբերյալ խոշորացման հետ կապված Սահմանադրության 190 հոդվածը հավանաբար ծանոթ է ձեզ, որտեղ ասում է, որ համայնքների միավորումից առաջ Ազգային ժողովը համապատասխան օրենքը ընդունելիս պարտավոր է լսել այդ համայնքների կարծիքը։ Քանի որ վարչատարածքային օրենքում փոփոխության կատարելու բացառիկ առաջարկ ներկայացնելու բացառիկ իրավունքը կառավարությանն է, հարց է առաջանում. այդ համայնքների կարծիքը լսել է կառավարությունը։ Ինչպե՞ս է լսել, ինչպե՞ս պետք է Ազգային ժողովում ներկայացվի այդ կարծիքը։ Հիմա այդ որևէ հարցի պատասխան չկա։ Հիմա դուք կասեք, այդ հարցի քննարկման ժամանակ, ախր ի սկզբանե այս օրակարգը չէր կարող այսպես ձևավորվել։ Ասածը սա է։ Շնորհակալություն։ Եթե հարցը վերաբերում է համայնքի կողմից մասնակցությանը, ապա նշեմ, որ համայնքի, Խոյ համայնքի ղեկավարի կողմից, որքանով ինձ հայտնի է, գրություն է եղել Ազգային ժողովի նախագահի անունով ուղարկված, որտեղ ինքը հայտնում է, որ չի մասնակցելու լսումներին։ Շնորհակալություն։